Փետրվարի 25-ն է, գտնվում ենք Արմավիրի մարզի Վաղարշապատ խոշորացված համայնքի հանրությանը, ինչու հանրությանը, որովհետև Հայաստանում այդպեսի քաղաք, գյուղ, ավան չկա, որ նշված գազա-բենզալցակայանի տեղը չիմանա, 33 գազալցակայան, բենզալցակայան տարածքն է, որտեղ արդեն ահագին ժամանակ է չի գործում, հակասական բաներ են ասում, մի մասը նշում են, որ իբրև թե հակվել է, թե ինչ բանի հետ կապված, լիցքավորում, թե լիցքավորման պատճառով մի մասն էլ նշում են իբրև թե միջադեպ է տեղի ունեցել, ես հիշում եմ այդ միջադեպը տեղի է ունեցել նշված վայրից մոտավորապես մի 200-300 մետր հեռավորության վրա, որ ընդհանրապես այս օբյեկտի հետ կապ չունի, բայց հիմա ըստ քաղաքացիների, ովքեր նաև սպառնում են դիմել ամենակտրուկ միջոցների, սակայն այս պայն սեփականատիրոջ եւ փաստաբանի հետ եկել են այն եզրակացության ժամանակավորապես չդիմել այդ կտրուկ միջոցների, այն է ճանապարհներ փակելով, ասելով, որ մենք հավատում ենք, որ մենք մեր պետությունը իրավական պետություն է, հարցերը պետք է լուծվի իրավական ճանապարհով, սակայն նրանք կարծում են, որ իրենց նկատմամբ, իրենց բիզնեսի նկատմամբ կատարվում է հակաօրինական գործողություն։ Հիմա փաստաբանը, խնդրենք փաստաբանին, որպեսզի համառոտ ներկայացնի։ Հիմա դուք հավաքվել եք այստեղ, այնտեղ էլի։ Հավաքվել եք այստեղ, նույնիսկ սպառնում եք, դուք չէ, աշխատողները, ովքեր որ ընտանիքներ են պահում, իրենց սոցիալական հարցերն են լուծում, խնդիրներն են լուծում։ Հիմա ինչքան ժամանակ է մնացել են առանց աշխատանքի, հիմա դուք այդ մարդիկ նաև սպառնում են ճանապարհներ փակել, բայց դադարեցնել են։ Մենք դատում ես բանը քայլին դիմել, բայց խնդիրը ինչու՞մն է։ Բենզալցակայանում արդեն 2 անգամ կատարվել է խոզակցություն։ Ում կողմից է կատարվել։ Քննիքի կողմից։ Դեպքից արդեն անցել է 6 ամիս, եւ նոր որոշել են, որ ինքը փոխնակնություն պետք է աշխատեն, եւ պատճառով հաջել են բենզալցակայանը, որպես փոխնակնություն աշխատեն DVR սարքերի հետ կապված։ Ընդ որում խոզակցությունների ժամանակ որևէ անգամ մասնակցություն դարձրել իրոք կամ ընկերության փոխտնօրենին, որպեսզի ցուցադրեն թե DVR սարքերը որտեղ են, որ իրենց հետաքրքիր դեպքը որ օրներ եղել սեպտեմբերի 13-ից 2025 թվականի կրակոցների հետ կապված է, թե ինչ որ միջադեպ կրակոց էր եղել, բայց ինչ եղել է կողմում է եղել, ինչպես տեսեք, մոտ 300 մետր հեռու։ Որ ընդհանրապես այստեղ հետ կապ չունի։ Նա ուրիշ խնդիր էլ ունեն։ Տեսեք, օդի ջերմաստիճանը բարձրանում է տաքացման հետ կապված։ Բակերում արկա բենզինը եւ գազի քննումը ավելանում է եւ արդեն պայթյունի վտանգ կարող է առաջանալ, քանի որ հսկողություն չեն կարող իրականացնել։ Տեսեք, եթե DVR սարքերն անգամ պլոմբել են սառնարանները, կապարակների կինը սառնարանները, որոնք DVR սարքերից կատարապես կապված են։ Սա զուտ ընդամենը փորձ են կատարել հիմնավորել իրենց գործողությունները եւ ցես խաղորդել, որ դա օրինական է, բայց DVR սարքերի համար սառնարանները որևէ նշանակություն չեն կապ։ Կներեք, իսկ ում ցուցումով են կնիքը։ Մեր ունեցած տեղեկություններով հսկող դատախազում։ Որտեղի մարզի։ Արմավիրի մարզի քննական քննող գործով հսկող դատախազի ազարականով կատարել է Արմավիրի մարզային ոստիկանություն։ Իսկ դուք չեք պահանջել, որպեսզի գրավոր պատասխան տան։ Պահանջել եմ գրավոր, ընդամենը ստացել եմ մի պահանջից գրավոր դիմելուց հետո ընդամենը 15 օր հետո 3 օր ստացել եմ այդ հանրական տեխնիկման վրա է կատարվել։ Դու հանրականը պատասխան եք ողարկել համապատասխան ստացակարգ։ Հիմա այս պայն ժողովուրդը հրաժարվում է պատասխանը արդեն ստացել ենք, մի քիչ որևէ պատասխան չէին տրամադրում, ինչ են կատարել, այդ պատճառով մտադիր էին փողոցը փակել, բայց քանի որ պատասխանը արդեն տվել են, այդ պատճառով փողոցը չեն փակի, իրավական ընթացակարգով փորձենք այս հարցը լուծել։ Իսկ չեք ուզում դիմեք նաև գլխավոր դատախազ։ Դիմել եք, ընդ որում եք պատասխանը ստանալու համար գլխավոր դատախազությունները դիմեն, որում 2 անգամ են դիմել, երկրորդ անգամ դիմելուց հետո նոր են պատասխան։ Հիմա ամբողջ սառնարանները, նույնիսկ մուտքը, ամբողջ այնտեղ տեղադրված է 900 սուրճ պատրաստող սարք, օպեկը որ աշխատում է ժողովրդական լեզվով, նույնիսկ մանրադրամը, որ պետք է ասեն, որ սուրճ ստանան, նույնիսկ անցնում են կապարակների։ Դա DVR սարքերի հետ ինչ կարող է կապ ունենալ կամ DVR սարք հայտնաբերել։ Այսինքն կներեք, տեղեկությունները նաև որ ոչ թե այդ քրական գործի շրջանակում կնիկվել, այլ քրական թերի իսկավորում տեղեկություններով կատարվել է քրական գործի շրջանակներում։ Հիմա ձեր հետագա քայլերը
Դե քանի որ պատասխանը արդեն մեզ տվել են այն հանրականը, որը ինչի հիման վրա կապարակեն իքվելա, կբողոքարկենք ամեն դեպքում ես համոզված եմ, որ անգամ այդ գործակնության հիմքով դեպքից 6 ամիսանց իրենք իրավունք ունեին նման գործողություններ կատարելու, դա իրավական հարց է, մենք դա փորձենք իրավական դաշտում։ Որտեղ ագի մարդիկ են աշխատում, Դե մարդիկ քանի որ բարգեր կա, ունենք, այո, մենք պատասխան ունենք, մենք հասկանում ենք կատարվել, ստիպված կտրուկ հայլեր էին, որովհետև դիմել, բայց երեկոյան տեսել եմ, որ պատասխանը արդեն ստացել ենք, այդ պատճառով իմ այդ հայլերին խնդրում ենք, որ չդիմեն։ Սուրճի ապարատնա սայլ են կնիքել։ Որ գցես կարողանաս կոպեկ հանես, սառնարանները ինչ կապ ունեն DVR սարքից։ Բաներն էլ ա, լիստավորման։ Լիստավորում ինչ կապ ունեն DVR սարքից։ Եթե DVR սարքը Ֆինստանը կապարակելի քերի, Ֆինստան մեջ որնորական աշխատանքներ։ Բայց սա առաջին դեպքը չի, չէ։ Երրորդ անգամ են։ Նույն դատախազի, թե նույն Սկզբում կատարվել է քննիչի կողմից, քննիչի խոզարկությունը կատարել, կապարականի կելա, հետո եկել է համապատասխան մասնագետի ձնությունը կատարել, բացել է։ Դրանից հետո դատախազությունը կերկին անգամ փակում է իր հանձնարարությունով։ Պատճառաբանությունն այն է, որ պետք է կատարեն փորձաքննություն, բարձեն DVR այլ սարքեր կան թե չկան։ Բայց ինչպես մի քիչ առաջ նշեցի, խոզարկությունների ժամանակ ոչ սեփականատերը, ոչ ընկերության տնօրենը, ոչ փոխտնօրենը մասնակից չեն եղել։ որ պետք է պարտադիր լինեին։ Ну, պարտադիր չի, բայց ցանկալի է։ Ցանկալի, լավ, այդ դեպքում ցանկալի։ Հնարավորություն կա, վարույթ իրականացնող մարդուն պետք է ապահովի նաև նրանց ներկայությունը։ Մասնակից չեն դարձրել, որպեսզի իրենք էլ մատուցություն անեն, թե մեր DVR սարքերը որտեղ են գտնվում, դες հետաքրքիր է վերցրեք գնացեք։ Որոնողական աշխատանքներ են կատարել, կամ թերի են կատարել, կամ չեն տեսել, չեն պատկերացրել, որ սարքերն են DVR սարքեր, չեն վերցրել։ Հիմա ներկապային կա տեղադրված DVR սարքեր, որ ել եմ կրկնում երկու անգամ խոզարկությունից հետո չեն կարողացել հայտնաբերել, չեն վերցրել։ Ընդամենը պետք է սեփականատիրոջը վերել մասնակից դարձնել գործողություն։ Ինքը կներկայացներ։ Եվ ներկայացնել DVR սարքը։ Իսկ հիմա ինչքան ժամանակա որ չի աշխատում։ Փետրվարի 5-ից չի աշխատում, այսօր արդեն 20 օր չի աշխատում։ Ու Մինչև այդ հունվարի փակվել է եւս 5 օրով, մինչև այդ սեպտեմբեր ամսին փակվել է եւս 5 օրով։ հիմա դրա արդյունքում սեփականատերը ինչքանի վնաս է կրել։ Զալացակայան օրեկան շրջանառությունը կազմում է գերազանցում է 2 միլիոն դրամը։ Հետագայում երբ որ մենք վիճարկենք դատական կարգով հաստատենք պետական մարմինների ոչ իրավաչափ գործողությունները, մտադիր ենք նաև քաղաքացիական հայցով այդ ամբողջ գումարները պահանջել պետությունից։ Հիմա միջև այսօր ինչքանի վնաս է կրել։ Եթե մենք հաշվենք օրական նվազագույն արդյունք, 2 միլիոն դրամ 20 օր փակա արդյունք դա կազմում է մոտավորապես 40 միլիոն դրամի քաղաքացիական հայց են ներկայացնում։ 40 միլիոն։ Մի քիչ էսան, մի քիչ են, բայց նաև ինքը հարկեր է մուծում։ Հիմի այդ մարդը ինչքան պետությունը ինչքան հարկից զրկվավ։ Դա բավականին մեծ 40 միլիոնից առնվազն մոտ 20% ավելացած արժեքի հարկն է կազմում, որ պետք է վճարեին, բացի դրանից վճարում են նաև ակցիզային հարկ եւ այլ հարկեր։ Հիմա այն էլա, չէ՞ կնիկված։ Ամբողջը կնիկված է, ամբողջ տարածքը։ Տեսեք, Կնիկված է։ Դա աշխատանք է խոչընդոտելու համար կնիկում է։ Այս ցանկավորումը DVR սարքեր որևէ առնչություն ունենալ չի կարող։ Այդ պատճառաբանությունը, որ DVR սարքին մանգալիկան փորձաքննություն պետք է կատարենք, որպեսզի պարզենք այդ տեսանկյունով սարքեր կան թե չէ, սա էլեկտրոնային սարք չի։ Սա գազի շլանգ է, որով լիցքավորվում է ավտոմեքենա։ Սրան որևէ կերպ DVR սարք չի կարող միանալ։ Մի բան էլ ասեմ, տեսեք, քանի որ եղանակները արդեն տաքանում են, ունեն ինչպես բենզինի, այնպես էլ գազի պահեստարաններ, որտեղ մեծ քանակի կուտակված է, էլի։ Գերմանիայի բարձրացման հետ կապված այնտեղ բարձրանում է նաև տենսումը։ Հետևաբար պետք է հսկողություն իրականացվի, որպեսզի հնարավոր ինչ-որ պայթյունից կամ այլ վնասակար հետևանքներից խուսափվի, բայց
կապարակենիկում այնպես է կատարվել, որ նույնիսկ այդ հետքողությունը հնարավոր չի իրականացնել։ Այսինքն հիմա դուք որպես փաստաբան են կարծիքին եք, որ տեղի ունեցե հակաիրավական գործողություն։ Իսկ կարող է դատախազությունն էլ հակափաստարկներ բերի, ասի մենք հակաիրավական ոչ մի գործողություն։ Դա արդեն իրավական դաշտում է, մենք այդ իրանց հանրականը, որը ստացել եմ ընդամենը 3, կվիճարկենք իրավական ընթացակարգով, վերադասության դատարանի կողմից եւ արդյունքում նոր պարզ կլինի։ Բայց ելի եմ կրկնում, եթե անգամ դիվերսարկ են ման գալի, այդ ռիսկավորման խողովակները, որ միանում է մեքենային, այդ խողովակները որևէ կերպ դիվերսարկել առնչություն են կարող ունենալ։ DBR-ի սենակը կնիք էին։ Ամբողջ շինությունը կնիք էին ներսի հատվածը, դուրսը կարանային աշխատեին, կամ սառնարանները, կամ սրճերին կապ ունի դիվերսարկելի հետ։